Ջերմուկցիները ամուսարտանող ճանապարհը փակ պահելով իրենց սահմանադրական իրավունքն են իրականացնում, պահպանում են շրջակա միջավայրը, հաստատում է բնապահպան իրավաբան Նազելի Վարդանյանը։ Ես ասում եմ, որպեսզի իրավապահ մարմինները իմանան, որ եթե որևէ գործողություն ուզենան անել, դա կլինի, որ խոչընդոտում են մարդկանց իրենց սահմանադրական պարտականությունը կատարել և խախտում են սահմանադրական և միջազգային նորմերով նախատեսված հիմնարար իրավունքները։ Առանց այն էլ, ըստ իրավաբանի, ամուսարի հետ կապված բոլոր գործընթացները իրավական բազմաթիվ խախտումներ են ունեցել։ Օրենքով առողջապահության նախարարությունը պետք է պարզեր, թե ինչ ազդեցություն կունենա հանքը մարդկանց առողջությանը, եթե շահագործվի։ Այս եզրակացության վրա պետք է հիմնվեր շրջակա միջավայրի նախարարությունը։ Այսինքն մենք միջև օրս չգիտենք, թե այս ծրագրի արդյունքում մարդու առողջության վրա ինչ ազդեցություն կլինի։ Բոլոր և բույսերի և կենդանիների մասին խոսում ենք, ամեն ինչի մասին խոսում ենք, բայց կոնկրետ մարդը ինչ ազդեցություն կկրի, դրա մասին չենք խոսում։ Եվ ոչ ոք ջերմուկցիներից չի էլ հարցրել, ուզում են շմական կացվի, թե ոչ, ինչպես հարցրել են մյուս ազդակիր համայնքներին ու ստացել համաձայնությունը։ Եթե գոյություն չունի Ջերմուկ քաղաքի 2016 թվականին տրված նախնական համաձայնության փաստաթուղթը, դա նշանակում է, որ շմակ գործընթացը, այսինքն փորձագության ամբողջ գործընթացը հենց սկզբից իրականացվել է օրենքի խախտումով։ Եվ սրանք բազմաթիվ իրավական հիմքերից ընդամենը երկուսն են, որոնց իսպար բացակայության մասին վարչապետը իր սեպտեմբերին մի ուղիղ եթերում էր պնդում։ Ըստ իրավաբանի և բնապահպանի, անտեսվում են այս հիմքերը, որով կարելի է արգելել հանքի շահագործումը։ Պարտություն այնպիսին է, որ ինչ-որ մի հատ անտեսանելի ձեռք կա, կառավարություն կամ կառավարությունից դուրս, կարող է նաև միջազգային առումով, որը որ խմբագրում են բոլոր մոտեցումները, որոնք որ ակնհայտ պետք է եզրահանգվեն այդ ամեն ինչից։ Դրա փոխարեն վարչապետը հավատում է Լիդիանի երաշխավորությանը, որ հանքը գոնե 1%-ով չի վնասելու շրջակա միջավայրը, ու մխիթարում է, եթե անգամ վնասի, պատասխանատվությունը հենց շահագործող ընկերությունն է կրելու։ Ոչ, ամբողջ պատասխանատվությունը ոչ միայն Լիդյանի վրա է, այլ այս պահից արդեն մեր կառավարության վրա է։ Որովհետև մասնագետները բազմիցս զգուշացրել են, էլ արդը ոչնչացրել է Լիդյանի շմագը, ջերմուկցիները երթերով ահազանգել են։ Լավ արձեր մեր ձայնը կառավարություն! Հանքը շահագործելու որոշումը չի արդարացվի անգամ Լիդյանի սպառնալիքներով, թե արբիտրաժային դատարան կդիմեն։ Իրավաբանը բացատրում է, մեր դիրքերը ամուր են այդ հարցում, քանի որ ներդրում անող ընկերությունները գրանցվել են այն ժամանակ, երբ հանք տանող ճանապարհները արդեն փակ էին։ Արբիտրաժային դատարանում նրանք ստիպված կլինեն բացատրել, ինչու են ներդրում արել չշահագործվող հանքում։ Եթե թույլ տվեցինք աշխատելու, արդեն բավականին մեծ շանսեր ենք տալի իրենց արբիտրաժ դիմելու, ավելի ուժեղացնում ենք իրենց դիրքորոշումը։ Ինչպես ամուր է ջերմուկցիների այն դիրքորոշումը, որ ամուսարը միևնույն է հանք չի դառնալու։ Լիլիթ Սարգսյան, Վաչե Մատինյան, Հայլուր։